Խոսելով այսօր Ադրբեջանում անօրինական ձերբակալված եւ որպես պատանդ պահվող մարդկանց մասին, ես նախ եւ առաջ ուզում եմ նշել, որ այն բոլոր գործողությունները, որոնք որ տեղի են ունեցել Ադրբեջանի կողմից, բնութագրվում են որպես պետական մակարդակի ահաբեկչություն։ Նրանք պատանդ են, որովհետեւ նրանց խոշտանգում են եւ դատում են կորզելու համար այնպիսի ցուցմունքներ, որոնցով նրանք կարող են նույնացնել ազգային ազատագրական պայքարը, ինքնորոշված իրավունքը պաշտպանելու համար պայքարը, իրենք ուզում են նույնացնել միջազգային ահաբեկչության հետ։ Ես կոչ եմ անում բոլորին, ովքեր մինչ այսօր դեռ չեն միացել այս պայքարին, հստակ իմանալ, նրանք, ովքեր չեն պայքարում այս գերիների, պատանդների ազատելու համար, նրանք լռեցյալ ձևով ուղղակի օժանդակում են եւ մասնակցում են պասիվ ձևով այդ հանցագործություններին։ Ես կասկած չունեմ, որ մեր հետևողական պայքարը կբերի նրան, որ մենք օր առաջ կտեսնենք ազատության մեջ մեր բոլոր հայ ազգի որդիներին, որոնք այսօր գտնվում են Ադրբեջանի բանտերում։ Մասնակցիր արցախցիների իրավունքների պաշտպանության հանրահավաքին մարտի 29-ին ժամը 15-ին Երևանի Ազատության հրապարակում։ Կազմակերպիչ՝ Արցախցիների իրավունքների պաշտպանության խորհուրդ։